Հարգելի ժողովուրդ, երեկ 2026 թվականի ապրիլի 2-ին կառավարության նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասաց. «Մի դեմոնիզացրեք հարկերը»։ Հիշեցնեմ, որ դեմոն նշանակում է հրեշ, դև կամ սատանա։ Իրականում վարչապետ Նիկոլ Փաշինյան ժողովուրդը հրեշավոր արարք է տեսնում ոչ թե օրինական հարկահանության պրոցեսում, այլ ժողովուրդը հրեշավոր արարք է տեսնում հարկային հանցավոր ինքնիրավչության մեջ, մի պրոցես, որով ձեր օրոք, վարչապետ Նիկոլ Փաշինյան, հարյուր հազարավոր քաղաքացիներ ենթարկվել են ակնհայտ ոչ իրավաչափ, այսինքն՝ հրեշավորության աստիճանի հասնող ապօրինի հարկային թալանի, ընդ որում ժողովրդից թալանված այդ գումարներն անցնելով բյուջեով ծառայում են ոչ թե ժողովրդին ու պետությանը, այլ ծառայում են անձամբ ձեզ, վարչապետ Նիկոլ Փաշինյան, ու ձեր հովանավորչությամբ այդ թալանն իրականացնողներին, այսինքն՝ դա ամենաիսկական համակարգային կոռուպցիա է։ Եթե ձեր դուխը հերիքում է, վարչապետ Նիկոլ Փաշինյան, հրավիրեք ինձ, Հայաստանի Հանրապետության օրինապահ քաղաքացուս, ձեզ հետ ուղիղ եթերում բանավեճի, և ես կապացուցեմ ասածս կոնկրետ դեպքերով։ Ժողովուրդ, դուք էլ դուխ տվեք վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որ հրավերը չուշացնի։ Ես բժիշկ Գուրգեն Սարգսյանն եմ, Շիրակի մարզի Սառնաղբյուր գյուղից։ Վերջ։